Սիրելի հետևորդներ, ես պատրաստել եմ սոխարած, որը համեմել եմ սև բիբար, կարմիր բիբար, խմելի սունելիով։ Հիմա իրավրամիք չէ լաղը մավելացրել, լավ խառնում եմ, որ ինքը տապակվի։ Այդ ընթացքում ինձ մոտ կտրել եմ նաև շամպինյոն տեսակի մարինացված սունկը, որը խառնել եմ այս սոխարածին։ Ստեղ սունկն է, կտրել եմ ոչ շատ մեծ, ոչ շատ փոքր, այս սունկի կտորները պիտի հիմա խառնեմ ես սոխարածին, որ միասին տապակվեն։ Իսկ այդ ընթացքում եփում եմ միսը։ Սունկը խառնում եմ սոխին ու միասին տապակում եմ, բերանը փակ վիճակում, որ ինքը լավ տապակվի։ Հետո ավելացնելու եմ հավի միսը, եփած և գսգսած, մանր մասերի բաժանած։ Ես մանդրացրել եմ աղաջրով եփած հավի միսը, հիմա պիտի ավելացնեմ սոխին և սնկին, որպեսզի իրար հետ լավ եփվի։ Հիմա լավ կխառնեմ, բերանը կփակեմ, մի քիչ ձետ կավելացնեմ կամ յուղ կլցնեմ իր վրա, որ ինքը շատ չոր չլինի, ու այդ ընթացքում կքերեմ պանիրը, շատ ախորժալի տեսք ունի ու արդեն անուշ քույրը գալիս է։ Քերեցի նաև պանիրը, չանախ պանիրն է, բայց դեղին շատ համով պանիր է ինքը, հալվող ունակություն էլի ունի իր մեջ։ Հիմա այս պանիրը կավելացնեմ այն բոլոր միջուկին, որը որ արդեն գազի վրա է, ավելացնում են ժամանակ, երբ որ ինքը գազի վրա է, այսինքն միասին ինքը պետք է տապակվի։ Հիմա պիտի լավ խառնեմ, որ այս պանիրը մերվի միջուկին, որ միասին հալվի։ Ժամանակն է, որ ավելացնենք խառը կտրած կանաչի, հիմնականում գինձ ամենաշատը։ Նայք ինչ մանր է ստացվում սենց։ Սրամեջ պիտի ավելացնեմ սմետան և մայոնեզ։ Դաբավկին մայոնեզ եմ ավելացրել, հիմա էլ պիտի սմետան ավելացնեմ, իս սմետանը անի սմետաննը 33% յուղայնության, 20% յուղայնության, հիմա սրանից էլ պիտի ավելացնեմ։ Ավելացրել եմ ես սմետան և մայոնեզ, հիմա պիտի խառնեմ, ու այս ամբողջ ընթացքում ինքը գազի վրա է, ուշադրություն դարձրեք, այդ փաստին նույնպես,
Ինքը այսպես պիտի լավ մերվի, ինչքան հնարավոր է լավ խառնում եք։ Այ այսպես։ Յուղալի հավը բան է ստացվում։ Մնաց ընթացքը, ահագին ստացվել է, մեկ իշկը շատ է ստացվել։ Պատրաստի ժամանակ ինքս մեզ տեսք ունի, նայք ինչքան սիրուն է, շատ ախորժալի տեսք ունի, սենց էլ կարակ մատուցեք, բայց ես իմ կարծիքով ունենը լավ տարբերակը, Հավաշով պատատաց ու ժայիտասնա, նոր եմ գնել խանութից, ընդամենը 400 դրամը, հիմա կբացեմ, կկտրեմ, կլսեմ սրանից ու կժայիտեմ։ Վերցնում ենք մեկական լավաշ, այսպես։ Այդ ալքերով էլ կտրում ու տենց հանում եմ սաղ լավաշները, հետո իրան վերցնում եմ, բացում եմ մեջտեղից, դնում եմ իրար վրա, այսպես։ Ու հետո սրանք պիտի ժարիտա։ Պատատելուց հետո բոլորը ժայտում ենք ժավնիի մեջ, ջերմ էի մշակում անսանց հետո կարանք արդեն մատուցենք, սենց ավելի համովա։ Իս եթե ձեզ դուր եկավ այս բաղադրատոմսը, անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, որ չկորցնեք մյուս վիդեոները։ Հաջողություն։